Կենտրոնի ուղիղ եթերում Էպիկենտրոնը շարունակում է աշխատանքը, ես Արտակ Բաղդասարյանն եմ, բարի Էնիկո։ Ադրբեջանը վերսկսել է սադրանքները, երեկ եւ այսօր կրակել են Արցախյան գյուղերի ուղությամբ, ավելի ուշ թիրախավորել նաև հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությունը։ Հայաստանում պետական նոր բուհեր կստեղծվեն, իսկ բնակարան ձեռք բերելու պետական ծրագրից Արտոնյալ կօգտվի ավելի քան 500 զինծառայող մանրամասներ կառավարության նիստից։ Հայաստանում քաղ բանտարկյալներ չկան, արդարադատության նախարարը մեկնաբանել է կալանավորված ընդդիմադիրների խափանման միջոցները փոխելու հարցը։ Գործադիր իշխանությունը որևէ կապ չուներ նրանց կալանավորման հետ, մեր որևէ կապ չունի նրանց կալանքից ազատման հետ։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահը Թուրքիայի ճնշումների ներքո հերացրել է ծիծեռնակաբերդ իրայցի մասին գրառումը։ Թուրանի ճանապարհի հարցը թուրքական լրատվամիջոցների գլխագրերում է, հակառակ Իրանի պնդումների եղբայրական պետություններն արդեն քարտեզ են հրապարակում։ Իրանը ամեն դեպքում ակադարձելու է ցանկացած պանթուրքիստական ծրագրի։ Իրաքում ներքաղաքական քաոս է, ցուցարարները ներխուժել են երկրի խորհրդարան։ Եվ համայնքների զարգացման հիմքում պետք է լինի պետություն մասնավոր հատված գործակցությունը, Գագիկ Ծառուկյանը հետևել է Աբովյանի զարգացման ծրագրերին։ Աբովյանը կարա լինի մեր երկրի ամենակարևորագույն քաղաքներից մեկը։ Եվ այսպես հարաբերական դադարից հետո Ադրբեջանը վերսկսել է ռազմական սադրանքները Հայաստանի սահմանին եւ Արցախում։ Կեսօրին թշնամական ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կարակ են բացել սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի զինված ուժերի պատասխան գործողություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է։ Հայկական կողմում տուժածներ չկան։ Ադրբեջանը շարունակում է նաև Արցախի բնակչության նահաբեկելու փորձերը։ Մարտունու շրջանում գյուղերի ուղությամբ կրակոցների հետևանքով տուժածներ չկան, սակայն կան գույքային վնասներ։ Խոցվել է տներից մեկի պատուհանը, հայտնաբերվել են հրաձգային փամփուշտներ։ Ադրբեջանցիների կրակոցների մասին իրազեկվել են ռուս խաղաղապահները։ Բաքվի թիրախում նորից Արցախի գյուղերն են։ Ադրբեջանական զինուժը կեսօրին կրակահերթեր է բացել Թաղավարդ եւ Կարմիր շուկա համայնքների ուղությամբ։ Կրակոցները եղել են ինտենսիվ, անկանոն։ Ժամը 11:45-ի սահմաններում ադրբեջանական կողմը շուրջ 20 րոպե տևողությամբ հրաձգային տարբեր զինատեսակներից կրակի արձակել հայկական գյուղերի Թաղավարդ եւ Կարմիր շուկա համայնքների ուղությամբ։ Մեր ունեցած տեղեկություններով բարեբախտաբար ուժացներ չեն եղել։ Գույքային վնասներ կան։ Կրակոցների հետևանքով փամփուշտները թափվել են համայնքների բնակելի հատվածներում։ Խոցվել է Կարմիր շուկայի բնակիչներից մեկի տան պատուհանը։ Նույն տան բակում հայտնաբերվել է հրաձգային զինատեսակի 8 փամփուշտ։ Պաշտպանության բանակը հայտնում է, որ թշնամական ստորաբաժանումները հրադադարի պահպանման ռեժիմը խախտել են նաև հուլիսի 27-ին։ Նորից կիրառվել են տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ։ Թիրախավորվել են ոչ միայն Կարմիր շուկայի, Թաղավարդի, այլև Տոնաշենի հատվածում տեղակայված Արցախի պաշտպանության բանակի մարտական դիրքերը։ Սա փաստորեն առաջին դեպքն է փարուխի հայտնի դեպքերից հետո, երբ ֆորտշնամին թիրախավորում է խաղաղ բնակավայրերը կամ խաղաղ բնակչությանը։ Արցախի իրավապահները ադրբեջանցիների սադրանքների մասին օպերատիվ իրազեկել են ռուսական խաղաղապահ զորակազմի ղեկավարությանը։ Արցախի օմբուդսմանը հայտարարել է, որ ադրբեջանական կողմի ագրեսիվ վարքագիծը նպատակ ունի խաթարելու բնականոն կյանքն Արցախի համայնքներում եւ ահաբեկելու քաղաքացիական բնակչությանը։ Գեգամ Ստեփանյանն ընդգծել է, որ Արցախի ժողովրդի իրավունքների դիտավորյալ խախտումների հանգեցնող գործողությունների նույնիսկ կարճատև դադարները եւ կեղծ խաղաղասիրության դրսեւորումներն ադրբեջանի բեմադրության տակտիկական մաս են եւ միջազգային հանրությանը մոլորեցնելու նպատակադրված ու շինծու վարքագից։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։ Կառավարությունն այսօր հավանություն տվեց կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրին։ Բավականին հավակնոտ այս փաստաթղթի համաձայն Հայաստանում կստեղծվի 5-ից 8 բուհ 100% պետական ֆինանսավորմամբ։ Կա նպատակ, որ 8 տարի հետո արդեն հայկական 4 բուհ ընդգրկված լինի միջազգային թոփ 500-ի ցանկում։ Սա այն դեպքում, երբ այս տարի հայաստանյան բուհերում թափուր է 15,000 տեղ, որից 550-ն անվճար, իսկ որոշ ոչ պետական բուհեր դիմորդ ընդհանրապես չունեն։ Գործադիրի այսօրվա նիստը Նիկոլ Փաշինյանի արձակուրդում գտնվելու պատճառով վարել է փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը։ Ավելի քան 520 զինծառայող կօգտվի բնակարանի ձեռքբերման պետական ծրագրի սպայական եւ ավագ ենթասպայական կազմի պայմանագրային զինծառայողները բնակարան ձեռքբերելու կամ բնակելի տուն կառուցելու համար մատչելի պայմաններով հիպոտեկային վարկ կստանան։
Ծրագրից առաջնահերթ օգտվելու հնարավորություն է տրվում նաև մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը ռազմաուսումնական հաստատություն ընդունված և ռու ավարտելուց հետո հետուսումնական պայմանագրային զինվորական ծառայություն անցնող սպայական կազմի զինծառայողներին Ընթացիկ տարում ծրագրին դիմել է 1018 զինծառայող, նրանց կեսին արդեն վիճակահանությամբ տեղեկանք է տրվել։ Ծրագիրն իրականացվում է 2020 թվականից։ Առաջին տարում բնակարան ձեռք բերելու համար տեղեկանք ստացել էր 500 զինծառայող, 2021-ին 481-ը, երկու տարում հատկացված տեղերից չի օգտվել ավելի քան 500 զինվորական։ Իսկ դպրոց ընդունվող բոլոր երեխաներն առնվազն 1 տարի ընդգրկված կլինեն նախադպրոցական ծրագրերում, գործադիրը հավանություն տվեց կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագրին։ Բոլոր դպրոցները, քոլեջները համալրված կլինեն որակավորված և սահմանված ստանդարտներին համապատասխան ատեստավորված մանկավարժներով։ Մանկավարժի, դասախոսի, դասավանդողի գործունեությունը կլինի պատշաճ վարձատրվող և հասարակական հեղինակություն վայելող մասնագիտություն։ Հայաստանում, որի բուհերում այս տարի 15,000 թափուր տեղ կա, առաջիկա տարիներին կստեղծվի պետական ֆինանսավորմամբ 5-ից 8 բուհ։ Նախատեսվում է միջև 2030 թվականը աշխարի լավագույն 500 բուհերի ցանկում ունենալ հայկական 4 բուհ։ Շատ կարևոր է, որ ուսման վարձավճարի պատճառով բարձր առաջադիմություն և պատշաճ վարկագից դրսևորող որևէ ուսանող չզրկվի մասնագիտական և բարձրագույն կրթություն ստանալու հնարավորությունից առանձին գլուխը ռազմավարության մեջ վերաբերում է ակադեմիական քաղաքին, որը վստահաբար իր բնույթով, ֆիզիկական ենթակառուցվածքներով և բովանդակությամբ պետք է նոր չափորոշիչ սահմանի։ Արդարադատության նախարարը ողջունում է կալանքը գրավով կամ այլ ձևով փոխարինելու որոշումները, որոնցով ընդդիմադիր ակտիվիստներից ոմանք վերջին օրերին ազատ արձակվեցին։ Այդպես բեռնաթափվում են քրեակատարողական հիմնարկները, ասում է նախարարը, իսկ քաղբանտարկյալներ ըստ Կարեն Անդրեասյանի Հայաստանում չկան։ Ինչպես իշխանությունները որևէ կապ չունեին, նկատի ունեմ գործադիր իշխանությունը, որևէ կապ չուներ նրանց կալանավորման հետ, հիմա էլ որևէ կապ չունի նրանց կալանքից ազատման հետ։ Կորոնավիրուսի դեպքերն աճում են, այս պահին Հայաստանում շրջանառվում է Օմիկրոնի ենթաշտամ համարվող BA.5 ենթատեսակը։ Առողջապահության նախարարը չի բացառում, որ իրավիճակի սրման պարագայում հնարավոր են նոր սահմանափակումներ։ COVID-ը այլևս դառնում է այսպես endemic հիվանդություն և ժամանակ առ ժամանակ մենք ունենալու ենք բռնկումներ աշխարի տարբեր հատվածներում։ Մենք գիտենք, որ հիմա տուրիստական բավական բուռն շրջան է, մարդիկ ճամփորդում են և իհարկե պետք է նաև Հայաստան ներթափանցեր արդեն որ երրորդ անգամ։ Եվ Հայաստանում 5 բուժհաստատություն կվերակառուցվի, դրա համար կառավարությունը 851 միլիոն դրամ հատկացրեց։ Եվս 21 միլիոն տրամադրվում է վարչապետի, փոխվարչապետի և աշխատակազմի ղեկավարի ընդունարաններ տանող վերելակի գնման համար։ Ըստ հիմնավորման, այն մաշված է և միշտ խափանվում է։ Սարգիս Խաչատրյան, Էպիկենտրոն։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահը Թուրքիայի ճնշմամբ սոսցանցի իրերից հեռացրել է Հայոց ցեղասպանության թանգարան այցելելու գրառումը։ Աբդուլլա Շահիդը գրառման մեջ տեղեկացրել էր, որ այցելել է ծիծեռնակա բերդ և ծաղկե պսակ դրել անմեղ զոհերի հիշատակին։ Նաև շնորհակալությունն է հայտնել ցեղասպանության թանգարան ինստիտուտի ղեկավարությանը էքսկուրսիա կազմակերպելու համար։ Դրան հաջորդել էր Թուրքիայի արտաքին գործերի նախարարության կողմից հայտարարությունը, որը Շամիդին մեղադրել էր կողմնակալ, անզգույշ և անպատասխանատու պահվածքի համար։ Անկարան հայտարարել է, որ 1915 թվականի իրադարձությունները պետք է քննարկվեն լիարժեք, արդար և ազնիվ ձևաչափերում։ Գլխավոր ասամբլեայի նախագահը չի մեկնաբանել իր գրառումը հանելու պատճառները։ Քարվաճառում հուլիսի 26-ին վիրավորված բարձրաստիճան զինվորականներից մեկը Ադրբեջանի պաշտպանության փոխնախարարն է։ Ադրբեջանական աղբյուրները հայտնում են, որ ցամաքային զորքերի հրամանատար գեներալ մայոր Էֆենդիև Անվար Զաքարիա օղլուն վիրավորումը ստացել է ականի պայթյունի հետևանքով։ Նրա հետ նույն վայրում վիրավորվել է ևս 2 բարձրաստիճան զինվորական։ Իրանը հակադարձելու է պանթյուրքիստական ցանկացած ծրագրին, իսկ որ այդպիսի նախագծեր մշակվում են, ակնհայտ է դառնում թուրքական մամուլի վերջին հրապարակումներից։ Անկարա-Բաքու տանդեմ իր վաղեմի երազանքի իրագործումն ուրվագծում է Սյունիքի տարածքով, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք անվան տակ։ Մասնագետների կարծիքով ճիշտ աշխատանքի դեպքում Հայաստանը Սյունիքի հատվածում Իրանից աջակցություն կստանա։ Thank you.
Թուրքական զլմներում շարունակում են քննարկել թուրանական ճանապարհի ապագան, որի անունը դրել են Զանգեզուրի միջանցք։ Հակառակ քարոշչությունն է իրանական կողմում։ Ծրագիրը ներկայացվում է որպես Իսլամական Հանրապետության անվտանգությանը սպառնացող քաղաքական նախագիծ։ Թեհրանում հասկանում են, Անկարան չի ցանկանում հրաժարվել ծավալապաշտական ծրագրից, սակայն պետք է հաշվի նստի Իրանի կարմիր գծերի հետ։ Իրանը ամեն դեպքում ակադարձելու է ցանկացած պանթուրքիստական ծրագրի, որովհետև հենց Իրանի դեմ է կիրառվում հյուսիսային նահանգներում Իրանի ատրպատականի հատվածներում։ Այսինքն նույն պանթուրքիստական ծրագիրը Իրանի համար կարմիր գիծ հանդիսացող ծրագիր է։ Իսկ թե հաշվի կանեն Իրանին թե ոչ, կարծում եմ հենց այդ երրակով հանդիպումը ցույց տվեց, որ չեն կարող հաշվի չառնել։ Իրանական կողմի մեսիջներն ուղղված են նաև Հայաստանին, աջակցելու են դիմակայել ճնշումներին։ Եթե նույնիսկ միջանցքը հենց անմիջապես սահմանով չիրականացվի այդ ծրագիրը, այլ ուրիշ տարածքով Սյունիքի, Իրանը նույն կրկին դեմ է արտահայտվելու, քանի որ դա խափանելու է հայ-իրանական տնտեսական ցամաքային համագործակցությունը եւ կապը։ Երկրորդը, Իրանը փորձում է թույլ չտալ Ադրբեջանի արևելյան հատվածների միացումը Թուրքիային ոչ իրանական տարածքներով։ Իրանը ընդհանրապես փորձելու է այդ ծրագիրը խափանել եւ ներկափուլում փորձում է եւ փորձում է դա խափանել Հայաստանի հետ նաեւ համագործակցության ճանապարհով։ Հիմա դժվար է կանխատեսել բազմաթիվ զգուշացումներից հետո միջանցքի գործարկումը Իրանը կկանխի ռազմական թե դիվանագիտական ճանապարհով։ Ամեն դեպքում հիմա ցույց են տալիս, որ ունեն գործիքակազմ։ Եթե ինչ-որ արկածախնդիր պատերազմներ լինի, կարծում եմ Իրանը կարող է միջամտել, բայց նաև կարող է ռազմական առումով օժանդակել Հայաստանին, այսինքն պետք չի ընդհանրապես կամ արեստականորեն վախեցնել հայկական անդրության օրը, անպայմանորեն պիտի տրվի այդ միջազգակարգ դեպքում կլինի պատերազմ, որովհետև միջազգային դասավորվածությունը նաև հարևանների հետ հարաբերությունների զարգացման նակարդակում ներկափուլում բավականին մեծ աշխատանքի տեղ տվել Հայաստանին եւ լավ աշխատանքի դեպքում կարող ենք Կոնեսյունիքի հատվածում բավականին լուրջ աջակցություն ստանալ։ Իրանում թուրք առաջնորդի այցի ժամանակ որոշ համաձայնություններ ձեռք բերվել են, բայց մեծ հակասությունների շրջանակը հաղթահարել չի հաջողվել։ Եթե երրակողմ հանդիպման ընթացքում ընդունվեց հայտարարություն Սիրիայի վերաբերյալ, երբ հետաձգվեց, կարելի ասել, թուրքական ներխուժումը Սիրիա, որտեղ խոսում էր, որ ներխուժելու է, բայց դեռ չի իրականացվել այդ ներխուժումը, ապա նույն Իրաքի տարածքում բավականին սրվեցին հարաբերությունները, թուրքական կողմի ներխուժում եղավ, իրանական պրոքսի ուժերի հայտարարություն եղավ, բախումներ թուրքական զինվորական, այսինքն տարբեր տարածաշրջանների տարբեր պետություններում այդ մրցակցությունը եւ ակասությունը շարունակվում է։ Մեկ հանդիպումով ու նույնիսկ մոտ ապագայում ըստ մասնագետի թուրք-իրանական հակասությունները չեն կարգավորվի։ Էսթեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Աբովյանը մեծ թափով զարգանում է, քաղաքում կյանքի են կոչվում բազմաթիվ նոր ծրագրեր։ Դրանց ընթացքին ծանոթանալու համար աբովյանցիների հետ է հանդիպել Գագիկ Ծառուկյանը։ Աբովյանի պատվավոր քաղաքացին շրջել է Բակերում, շփվել մարդկանց հետ, լսել նրանց կարծիքը համայնքի առաջընթացի վերաբերյալ։ Գագիկ Ծառուկյանը կարևորել է, որ համայնքների զարգացման հիմքում ընկած լինի պետություն մասնավոր գործակցությունը։ Աբովյանի պատվավոր քաղաքացի Գագիկ Ծառուկյանին առանձնահատուկ ջերմությամբ են ամեն անգամ ընդունում հարազատ դարձած քաղաքում։ Համայնքը ծաղկում է, բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվում եւ դրանք չնկատելն անհնար է։ Գագիկ Ծառուկյանն Աբովյանում է, լսածը նաեւ տեսնելու նպատակով։ Ինչպես միշտ այստեղ անմիջական շփում է Վաղեմի բարեկամի հետ։ Բնակիչները նախ կիսվում են սուբվենցիոն ծրագրով տեղադրված նոր վերելակների տպավորություններով։ Աբովյանում կթարմացվի ու միջազգային ստանդարտներին կհամապատասխանի 292 վերելակ։ Պատասխանատուներն աշխատանքային ակտիվ փուլում են։ Կատարում են ապա մոտաժման աշխատանքները, այսինքն ինքը ընդհանուր խցիկը քանդվում է։ Դրանից սկսում ենք արդեն հավաքել նոր խցիկը։ Կունենանք շատ որակով անվտանգ վերելակներ, որը կծառայելի տարիներ շարունակ մեր ժողովրդին։ 50 տարուց ավելան մեր լիֆտը չի վերանորոգվել այդտենց։ Ոնց կա, այդտենց է եղել, բայց հիմա որ վերանորոգվեց, արդեն ուրիշ տեսք ունենանք, արդեն լավ կլինի։ Շատ էին ուրախացել, որովհետև արդեն հիներ այդքան է հաճելի չէր։ Մեր քաղաքապետից անչափ գոհ եմ։ Այդտենց որ չկա, որ այսպես փողոցներով ման չկա։ Ես ամենակարևորը ոչ թե ուզում եմ գովեստի խոսքեր լսել։ Վատը, չէ՞ վատը չի տեսել։ Ես գովեստի։ Հա, վատը, վատը։
ասել։ Ամենակարևորը, որ ինքը որպես մարդ, իր խոսքի տեր մարդ, որ լիարժեք։ Դա իրականացնում է, չէ՞։ Այո, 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 անպայման։ Քաղաքացուն այսօր ինչ է պետք, որ լիարժեք անհրաժեշտ պայմանները, հիմնական մաքուր լինի, լիֆտը աշխատի, լուսավորությունը լինի, եւ հիմնական տրանսպորտը լինի, աղբանությունը լինի, այդ բոլորը ապահովված է լիֆտերն էլ ամբողջ 290-ն էլ մինչև դեկտեմբերի վերջ կլինի։ Ինչով չլինի, Բաբայան ջան, կողքդ կանգնացեն, բոլոր հարցերը կարգավոր։ Եվ Հաբովյանը կարա լինի մեր Հայաստանի ամենակարևորագույն քաղաքներից մեկը։ Ոչ թե ամեն ինչը պետության վրա դրվի, պետությունը պետք է անի, այլ պետությունը պետք է համագործակցի մասնավոր ներդրողների հետ։ Պայման հնարավորություն, որ մարդիկ գան գումարներ ներդնեն։ Բաբայանին բոլորն էլ հավատում են, հարգում են, գիտեն, խոսքն էլ գործ է։ Երեխաներն էլ ներկայացնում են իրենց նոր ցանկությունները, որոնք, ինչպես խոստանում է Գագիկ Ծառուկյանը, իրականություն կդառնան կարճ ժամանակում ու իր միջոցներով։ Բաքում նոր խաղահրապարակ ու ցայտաղբյուր կլինի։ Բարև գերեզկու ջան, ասա։ Մենք չենք հարաբերակ չենք ցանկանում։ Բաբայան, դեր եք դար։ Ես Բաբայանից կսպասեմ։ Չի, եւ ենք դեղադրելու։ Դավիթ ջան, 5 օրում կարանք, թե ուրա Դավիթ։ Բայց ես դեղադրեմ։ 5 օր, ասա։ Ես ուզում եմ հարաբերակում Հիրոն հրապարակ սարճան։ Հա, մի քանի հատ կար, կարուս է։ Մի ու շապատուր արդեն դունդե խաղալու ես։ Գագիկ Ծառուկյանի բարերարությամբ կառուցված այս բացառիկ շինությունը վաղուց դարձել է Աբովյանի խորհրդանիշը։ Մոտ 10 տարի հավատացյալների ուխտատեղին դարձած Աբովյանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին մարդաշատ է օրվա ցանկացած ժամի։ Փոքրիկ Մանեն ընդառաջ է գնում Գագիկ Ծառուկյանին ու հայտնում երազանքի մասին։ Ինչ ես դառնալու։ Որ մեծա։ Բժիշկ։ Բա ինչ։ Երկչույի։ Հիմա կարում ես երկես։ Երկչույի դառնալու Մանեի երազանքն իհարկե իրականանա։ Մինչև այդ առաջին քայլերն ու փոքրիկ կատարում մեր տեսախցիկի առաջ։ Դառնանգունները պայծառից դուր է գալիս, եւ յոթու մեծ արերը ու վազն է գալիս։ Սոպա բալինի, ինչ նպատակով։ Ինչ նպատակով եկել եք, թող այս տարի ձեր նպատակն իրականացվի։ Շնորհակալություն, ձեզ էլ հաջողություններ, հսկական այս գեղեցկությունը հայերի պարգևելու համար։ Եկեղեցին գրավում է նաև շատ այցելուների արտասահմանից, հյուրերը լուսանկարվելու առիթը բաց չեն թողնում։ Ծառուկյան ինչ արեք ապրում։ Ոյ, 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 ապրի գեղեցկին, ապրի գեղեցկին։ Աբովյանի զարգացումն իհարկե տեսանելի է, եւ Գագիկ Ծառուկյանը ողջունում է համայնքի առաջընթացը ու համայնքի զարգացման հիմքում կարևոր է համարում պետություն մասնավոր հատված գործակցությունը, ինչն անհրաժեշտ է, որ հասնի նաեւ Հայաստանի մյուս համայնքներ։ Աբովյանը կարա լինի մեր երկրի ամենակարևորագույն քաղաքներից մեկը։ Ժողովուրդը նորմալ, մի ընտանիքի պես, դիրքը լավ, կլիման լավ, ջուրը լավ։ Հիմա տեսնում եք, եկեղեցին կառուցել ենք ամեն օր ամբողջ Հայաստանից գալիս են, չէ՞։ Բոլորը գալիս են եւ ամեն օր արարողություն կա։ Եղելա, որ ուզեցել եմ, եկել եմ, մոնվարեմ, տեսել եմ, որ շատ են կանգնած, թողե գնացել եմ։ Այնպես որ հիմա Քրիստոսի արձանել, որ դնենք, արդեն կդառնա։ Հիմա սպասում ենք համապատասխան մարմինների թույլտվությանը, որ լիարժեք արդեն հիմա ոչ մի բան չենք անում, մոտ ժամանակները որոշումը կանեն, կնայեն եւ ամեն ինչ լավ կլինի։ Իզաբելլա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։
Յուքոմը գործնական դասընթացներ է կազմակերպել հեռահաղորդակցության ոլորտի ապագա մասնագետների համար։ Ընկերության աշխատակիցներն իրենց մասնագիտական հմտություններն ու գիտելիքները փոխանցել են Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ուսանողներին։ Փորձի փոխանակում եւ գործնական դասընթացների հնարավորություն։ Յուքոմ ընկերությունն ուսանողներին հերթական հնարավորությունն է ընձեռել գործնականում կիրառել հեռահաղորդակցության ոլորտի գիտելիքներն ու հմտությունները։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի 10 ուսանող մասնակցել են նոր կայանի տեղորոշման աշխատանքին, սահմանել հիմնական պարամետրերը, ինտեգրել դրանք, շահագործել կայանների ծրագրային հատվածը։ Ապագա ռադիոինժեներները հետևել են, թե ինչպես են սպասարկվում շարժական ցանցի ղեկավարման համակարգերը, ինչպես պետք է վերլուծել կայանների վիճակագրությունը, ապահովել միջազգային և տեղական կապը բոլոր կայանների ու շարժական հիմնական ցանցի միջև։ Յուքոմ պրակտիկայի ժամանակահատվածում ուսումնասիրել ենք բոլոր բաժինները, անցել ենք մի քանի բաժիններով, ռադիոյում ենք եղել, պլանավորում ենք արեն կայանների տեղադրում ենք կատարել օնլայն տեսակետով, ակյուպիում ենք եղել, բաժանորդների հարցերին ենք պատասխանել, թիկետներ ենք բացել, ուղարկել ենք համապատասխան բաժիններ, որոնք ավելի լուրջ կարող են խնդիրներին լուծում տալ։ Խնդիրները հստակ են, ապագա գործընկերները պետք է նաև 24/7 ռեժիմով գործող համակարգի միջոցով սովորեն հետևել կայանների աշխատանքին, էկրանների վրա նկատեն խնդիրները, վերլուծեն ահազանգերը, առաջարկեն լուծումներ։ Այս հարցին խստորեն հետևել են պրակտիկայի ղեկավար Յուքոմ ընկերության ռադիոցանցի ավագ ինժեներ Լիլիա Հուսիկյանն ու բջջային բաժնի ղեկավար Արմեն Այվազյանը։ Շատ կարևորում ենք համագործակցությունը Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի հետ։ Կարծում եմ, սա փոխշաբեթ համագործակցության մոդել է, որովհետև բարձր ներգրավվածություն եւ լավագույն արդյունք ցուցաբերած այս ուսանողներն առաջնային տեխնատուներն են տեխնիկական սկսնակասիքների համալրելու համար։ Ուսանողները գործնական դասընթացի ավարտին Յուքոմ ընկերության կայանների շահագործման եւ սպասարկման բաժնի անձնակազմի աջակցությամբ եւս մեկ անգամ այցելել են Մարս հասկանալու, թե ինչպես է իրականացվում կայանների սպասարկումը, ինչպես են փոխարինվում խափանված սարքավորումները, ալեհավակները, մոդուլները, մալուխները, գեներատորներն ու մարտկոցները։ Անի Օհանյան, Էպիկենտրոն։ Գավառի որակյալ մսամթերքն այսուհետև առավել հասանելի է մայրաքաղաքի բնակիչներին։ Խորենացու 64 հասցեում բացված խանութ սրահում խստորեն պահպանվում են սանիտարական նորմերը, իսկ միսը պահվում է հատուկ սառնարներում։ Գավառ խանութը բաց է ամեն օր։ Գավառի համու հոտով, լայն տեսականիով, միշտ թարմ եւ որակյալ մսամթերքով սպարողին է ներկայանում նորաբաց Գավառ մսամթերքի խանութ սրահը։ Պահյա, պահպանյա եւ օրտնյա վաճառատունս այս։ Աշխատակազմս եւ Երևան անունով զավակը, ընտանիքս եւ բարեկամուքս այստեղ ներկայացյալ քո հավատավոր զավակները։ Իր մի քանի մասնաճյուղերով խանութն արդեն ձեռք է բերել բազմաթիվ հավատարիմ հաճախորդներ, որոնց ճաշացանկում միշտ իր հատուկ տեղն ունի հենց Գավառի մսամթերքը։ Հանրահայտ քյուվթայից մինչև ապխտած ֆիլե, ներփերշիկ և բաստուրմա ունեն համապատասխան փաստաթղթավորում։ Միսը պահվում է հատուկ սառնարանում, իսկ խանութ սրահի սանիտարական նորմերի պահպանությունը տնորեն անձամբ է հետևում։ Մեր խանութում վաճառվում է միայն սպանդանոցային մսեղեն, ստուգված բժշկի կողմից։ Գալիս է սաղ մսեղենը Գավառից, Գավառի քյուվտով, ամենալավ մսերով։ Խորենացու 64 հասցեում գործող Գավառ մսամթերքի խանութը բաց է ամեն օր ժամը 7-ից մինչև 20-ը։ Անի Օհանյան, Ռոբերտ Ֆրանգյան, Էպիկենտրոն։ Այսքան այս թողարկմանը։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։